Տարին ավարտվում է, ավարտվում է 2025 թվականը, եւ բոլորս արժևորելով եւ միևնույն ժամանակ խմբավորելով այն ամենը, ինչ եղել է 25 թվականին, հանգում ենք հետեւյալ եզրակացությանը. անհրաժեշտ եւ ամենակարևոր բանը լույսն է։ Լույսը եւ խաղաղությունը, լույս եւ հույս ամեն ինչում, լույս եւ հույս վստահության մարդու եւ վաղվա օրվա հանդեպ, լույս եւ հույս հավատի հանդեպ, եւ երբ կա հավատ, միշտ կա ուղի, միշտ կա ճանապարհ։ Ամենա մեծ արժեքը, որ ունենք, դա մարդու կյանքն է եւ մարդու առողջությունը։ Ես մաղթում եմ, որպեսզի 2026 թվականը լինի խաղաղության, լույսի, համաձայնության եւ բարգավաճման տարի։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։